Հիմա ոչ թե իրենք նայն թե այդ ոլորտը առհասարակ լավն է թե չէ, այլ մենք Հայաստանում առհասարակ ինքը թե չկա։ Ունենք ձեր մենք կարող ասենք բժշկության մի հատ ոլորտ աշխարհում շատ թույն աշխատում է, շատ փողաբերում, համարցանում եք այդ բանը դնենք, բաժնը դնենք, բայց դա նայն Հայաստանում կա թե չէ։ Հայաստանում զրո է այդ ոլորտը օրինակ, բայց համարցանում չեն դնում։ Այսինքն աշխարհին չեն նայում, իսկ հիմա Հայաստանի ինստիտուտներն նայում Հայաստանում ինչ կա։ Իսկ այս բիզնես ոլորտը դիզալ գնա, նոր արդեն ավելի բան կան, որ համարցանները ինչ-որ բան կան։